Սա Արավուսի սահմանն է, նոր գծված ու աստիճանաբար հստակեցվող։ Վարչական տարածքի ղեկավարն էր ահազանգել, որ իրենց վարելահողերը մնում են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Այս տարածքները մերն է, մեր պահուստային հողերն են։ 36 հեկտար, որը որ իրանց GPS-ով է, ինչ ասում են, մերն է, 9 հեկտարը ցեփական աշնորված հողն է։ Հիմա մեր վեճ ունենք էլի սենց։ Տարածված տեսանյութում գյուղապետը բանակցում էր ադրբեջանցի զինվորականների հետ։ Դա միայն առաջին օրն էր, երբ ադրբեջանցիները եկել էին այդ ուղղությամբ և մոտեցել հայկական կողմին։ Բաքվից գեներալները եկել են, որ սա մեր հողն է, դուք խախտել եք, չեմ իմանում ինչ։ Մեր գեներալն էլ ներկա եղել, մեր կորպուսի պարոն Պողոսյանը, եկ հրավիրել եք, կանչել եք, եկել են։ Բանակցությունների երկրորդ և երրորդ փուլերին ներկա է եղել գեներալ-մայոր Պողոսյանը։ Ադրբեջանական գեներալի հետ իրավիճակը քննարկել է հարավային զորամիավորման հրամանատարը։ Միայն առաջին օրը, որ հակառակորդը ադրբեջանցին մոտիկացել է, այդ պահին տեղում չենք եղել, զանգարելուց հետո մյուս երկու այդ բանակցությունները վարել ենք մենք, ասենք ասեմ։ Անձամբ անձամբ ես, բանակային կորպուսի շտաբի պետը, իհարկե գյուղացիները այդպես ներկա են եղել։ Ընդ որում Արավուսին և սահմանամերձ մյուս համայնքներին իրենց սահմաններին կանգնելու հորդորն ուղղել է հենց հայկական բանակը։ Դրանից հետո գյուղացիները ջոկատներով սկսել են հերթափոխ իրականացնել։ Կորպուսից եք զենք ստացել, կորպուսն է մեզ սնունդը տալիս, կորպուսն է մեր վերջը, մեկ ամեն ինչը։ Իրականում անհամաձայնության պատճառն 80-ականների քարտեզներն են, որով գծվել է Հայաստանի և Ադրբեջանի սահմանը։ Այդ հարցում անհամաձայնություն չկա։ Պարզապես հայկական կողմն այդ ուղղությամբ մի փոքր առաջ է դիրքավորվել, ժամանակավոր հենակ է տեղադրել։ Այսինքն վիճելի գոտին հիմնական քարտեզի վրա Հայաստանի Հանրապետության տարածք չէ։ Չկա մի հատ դեղ, մի հատ հենակետ, որտեղ որ մենք նստացենք մեր պետական սահմանից մի մետր հետ։ Կամ նստացենք պետական սահմանում, կամ քիչ առաջ։ Նույնն էլ իրանք, չկա մի հատ հենակետ, որտեղ հակառակորդը մտած լինի մեր պետական սահմանից մի մետր դեպի մեր տարածքները։ Ընդհանրապես չկա էլ տարածք, որ ինքնստացին նույնիսկ հենց պետական սահմանի գծին։ Համայնքների դժգոհություններն ու բողոքը հայկական բանակի տիրույթում չէ, դիմել են որպեսի կառավարությունը, մասնավորապես կադաստրի պետական կոմիտեն, պարզաբանեն, ինչու այդ հատվածը իրենցը չի եղել, մինչդեռ սեփականության վկայական են տրամադրել։ Հիմա ես առաջարկել եմ, գրություն եմ գրել ուղարկել, որպեսզի տարածքային կառավարման նախարարությունը, ԱԳՆ-ն, ԲՆ-ն, կադաստրի պետական կոմիտեն, մի շարք գերատեսչական մարմիններ հանձնաժողով ձևավորեն ու փորձենք այս հարցի լուծումը գտնել։ Մյուս ուղություններում մինչև այս պահը վիճելի հատվածներ չկան, ոչ շատ մեծ հեռավորությամբ տեղադրված են Հայաստանի ու Ադրբեջանի դրոշները։ Երկու կողմում էլ զինծառայողները վրաններ են ամրացրել, շուրջօրյա հերթապահում են։ Մեր բանակը մեզ ամեն ժողով ապահովել է զենքով, զինամթերքով, ուտելիքով, ջրով։ Ժողովուրդն էլ թող միշտ հավատան ու հավաս լինեն, որ մեր բանակը միշտ մեր կողքն է, մենք հպարտ ենք մեր բանակով, մեր բանակն է մեզնով։ Մյուս դիրքերում հիմնականում ժամկետայիններ են, նոր բնագծերում են խրամատփորել ու դիրքավորվել։ Ժամանակի ընթացքում ամուր հենակետեր կկառուցվեն։ Առայժմ սպասում են սահմանագծի վերջնական ճշգրտմանը։ Դիտարկում ենք շնամու ամեն շարժը, ճակատագիրը ու շարժի մասին։ Միշտ զգոն հասկում ենք սահմանը, ժողովրդին ասում ենք հանգիստ, հանգիստ եղեք, միշտ ստե կանգնացենք, հասկում ենք ձեզ։ Նոր դիրքեր են կառավարվում։ Անձնակազմը անցել է մարտական հերթապահության կատարմանը։ Բարձր լեռնային պայմաններում և դաշտավայրում կառավարվում են բլինդաժ տնակները, որոնք կաջակցեն ձմեռային պայմաններում մարտական հերթապահության իրականացմանը։ Հայաստանի հարավարևելքն է, համայնքներն արդեն սահմանամերձ են, նոր ենթակառուցվածքները առաջնագծում կստեղծվեն նաև եղանակային բարենպաստ պայմանների դեպքում։ Առայժմ վրաններում են գիշերում զենք զինամթերքը, սնունդը և վառելապայտը ապահովում է զինված ուժերը։ Հստակ է մեկ փաստ. Հայաստանի Հանրապետությունը տարածքային որևէ զիջում չունի, նույնիսկ 1 մետր սահմանապահը ետ չի եկել։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։